Այսօր 130-րդ անգամ ներկա և նախկին քաղբանտարկյալների հարազատները հավաքվել էին գլխավոր դատախազության մոտ։ Նրանք վստահեցնում են, որ պայքարելու են այնքան ժամանակ, մինչև իշխանությունները չարձագանքեն իրենց պահանջներին։ Քանի գոյություն ունի քաղբանտարկյալ, քանի գոյություն չի բացահայտվել 10 զոհերի։ Մարդասպանները, մեղավորները, կեղծված ընտրությունները։ Ցուցարարները պահանջում էին նաև անհապաղ ազատ արձակել հայկական ժամանակ թերթի գլխավոր խմբագիր Նիկոլ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյանը հիմա այս իշխանությունների բկին կանգնած մի հատ ոսկորը, որից ահավոր սարսափը։ Մենք պարտական ենք այդ մարդու ազատել, որը կլինի մեր ընդհանուր հաղթանակի ամենամեծ երաշխիքը։ Բողոքի ակցիայի մասնակիցների շարքերում էին նաև երիտասարդները։ Քանի Հայաստանի Հանրապետությունում կան քաղբանտարկյալներ, երիտասարդները չեն դադարել պայքարել, քանի ոտնձգություններ կան Նիկոլ Փաշինյանի դեմ, ինձ թվում է ոչ մի ջանք չենք խնայել։ Շատ շուտով մենք մեր արձագանքը ցույց կտանք Նիկոլ Փաշինյանի հանդեպ դատարվող ոտնձգությունների առնչությամբ, ցույց կտանք երիտասարդության առավելագույն վճռականությունը այդ հարցում։ Նելի Լազարյան, ԱԻՓ։